Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր վեր սկսում ենք բժշկի մոտ հաղորդաշարը, որի շրջանակներում խոսելու ենք ամենաթանկի առողջության մասին։ Այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք ինչպես Հայաստանում, այնպես էլ տարածաշրջանում հայտնի բժշկական կենտրոնի, Իզմիլյան բժշկական կենտրոնի վնասվածքաբանության օրթոպեդիայի բաժանմունքի վարիչ Սահակ Սարիբեկյանին, բարև ձեզ դոկտոր, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Նմանապես։ Դոկտոր, նախ անդառնանք, թե ինչ ասել է վնասվածք, որովհետև մենք շատերս վնասվածք կոտրվածքն ենք միանգամից համարում վնասվածք, բայց օրինակ կապտուկները, չգիտեմ, քերծվածքները եւս վնասվածքներ են, հա։ Ինչ ասել է վնասվածք, ինչ տիպի վնասվածքներ առհասարակ գոյություն են եւ առհասարակ ձեր պրակտիկայում հիմնականում ինչ վնասվածքների հետ եք առավել շատ առնչվում։ Տեսեք, Իլոնա, վնասվածքը ասելուց իհարկե մենք բոլորս կենցաղի մեջ ավելի շատ պատկերացնում ենք կոտրվածքը կամ հոդախախտը, բայց իրականում դա այդպես չէ։ Չէի ուզի մեր եթերում մանրանալ տերմինաբանության մեջ, որ ծանրաբեռնենք մեր հեռուստադիտողին, սակայն պետք է ասեմ, որ վնասվածքը դա մեր հենաշարժիչ ապարատի, այն ինչ որ մենք ենք հասկանում վնասվածքը, այսինքն մեր մարմնի տարբեր հատվածներում արտաքին ազդակի ազդեցության տակ առաջացող ախտաբանական վիճակներն են։ Եվ այն ինչ որ դուք ասում եք կապտուկի, իհարկե կապտուկը անվանել վնասվածք ճիշտ չի, որովհետև կապտուկը վնասվածքի հետևանք ավելի շատ, բայց այո, վնասվածքներն են դրանք և սալջակները, և կապանների գերձակվածությունը, կապանային ապարատի ամբողջականության խախտումները, մկանային ապարատի խախտումները, ինչպես ջլային հատվածում, այնքան էլ բուն կծկողական փորոքների հատվածում, մեր հոդերի խնդիրները և ոսկերի խնդիրները։ Եվ ցավոք կա մի ստերեոտիպ, որ վնասվածքը այն այնքան լուրջ է, ինչքան որ ոսկերը ներգրաված է այդ գործընթացի մեջ, բայց իրականում դա այդպես չէ, և մենք ունենք փափուկ հյուսվածքային բազմաթիվ վնասվածքներ, այդ թվում հենց կապանային վնասվածքներ կամ մկանային զանգվածի վնասվածքներ, որոնք ադեկվատ բուժման բացակայության դեպքում հետագայում անձի մոտ առաջացնում են լուրջ ֆունկցիոնալ թերություններ, թերացումներ և ֆունկցիոնալ դեֆեկտներ, և ինքը այլևս լիարժեք իր կենցաղում չի լինում։ Եվ այդ պատճառով յուրաքանչյուր վնասվածք ունի ուշադիր մոտեցման և ճիշտ բուժման անհրաժեշտություն։ Այսինքն շարունակում է բուժումը ինչ-որ շատ բարդ է, բայց անհրաժեշտ բուժումը պետք է ստանա հիվանդը։ Դոկտոր, իսկ ինչ ասել է սպորտային վնասվածք և արդյոք դա առնչվում է միայն սպորտսմեններին։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք սպորտային վնասվածքաբանության մասին, ընդհանրապես մենք խոսում ենք մարդկանց մասին, որոնք որ իր մարմնի, իր օրգանիզմի հնարավորությունները օգտագործում են մաքսիմալ շեմին մոտ։ Եվ տրամաբանական է, որ այդ մարդկանց մոտ կան յուրահատուկ վնասվածքներ, որոնք հատուկ չեն հասարակ կենցաղում ապրող մարդկանց։ Այդ վնասվածքները կապված են նրա հետ նախ, որովհետև այդ գերծանրաբեռնվածությունները բերում են սպեցիֆիկ վնասվածքների, ինչպիսի կապանային ապարատ, օրինակ ուսահոդի վնասվածքներում մենք ունենք պտտող թեզանիկի վնասվածքներ, որոնք շատ հատուկ են սպորտսմենների համար։ Սակայն ես կուզեի ասել, որ այստեղ սպորտային վնասվածքն ասելը ոչ այնքան միայն վնասվածքին է վերաբերվում, ինչքան այդ վնասվածքի բուժմանը հենց սպորտսմենի մոտ, որովհետև մոտեցումները ակտիվ սպորտով զբաղվող մարդկանց բուժման մեջ և հասարակ կենցաղով ապրող մարդկանց բուժման մեջ նաև տարբերվում են, քանզի այդ անձինք տարբեր պահանջներ ունեն մեր նկատմամբ և սպասելիքները բուժումից իրանց մոտ տարբեր են։ Սպորտսմենը ենթադրում է, որ ինքը պետք է վերադառնա իր սպորտին և կարողանա շարունակ այդ գերծանրաբեռնվածությունները ստանալ, այնինչ որ կենցաղով ապրող մարդը մտածում է, որ կարող է և ինչ-որ մի բանով զիջել իր հիվանդությանը, թեկուզ և ժամանակավոր, չունենալով այդ խնդիրը։ Դրա համար և մեր մոտեցումներն են տարբերվում և ամբողջ աշխարհում սպորտսմենների մոտ առկա վնասվածքների նկատմամբ բժշկական մոտեցումները շատ խիստ տարբերվում են, ավելի ագրեսիվ են։ Դուք հաճախ եք ձեր պրակտիկայում այդ սպորտային վնասվածքների հետ առնչվում։ Բավականին ենք առնչվում, ցավոք պետք է նշեմ, որ Հայաստանում չկա
կառուցվածքային գաղափարապես ձևակերպված այդ սպորտային բժշկություն հասկացողությունը, որովհետև դա միայն վնասվածքաբանությունը չի, դա այդ մարդկանց ռեժիմի պահպանումն է, նրանց պարապմունքների ձևաչափը, նրանց սննդակարգը, այդ բոլորը սպորտային բժշկության մեջ է մտնում, եւ ըստ էության շատ հաճախ սպորտմենի վնասվածքով զբաղվում է նրա մարզիչը, այնքան ինչքան նրա փորձը թույլ է տալիս։ Եթե նա խորտ տվեց, գիտեք, գնացեք բժշկի, սպորտմենը կգնա, եթե ասեց, որ գիտես, ոչ մի բան չկա, դե լավ, ինչ ցավակ անցնի, կարող չգնա։ Եվ ցավոք սրտի մենք տեսել ենք մի քանի անգամ շատ հուսադրող մեծ հույսեր մարդկանց, ում հետ շատ մեծ հույսեր էր կապվում այս կամ այն սպորտաձևով, որոնք որ դուրս են մնացել նրանց իրանց սպորտից միայն այն պատճառով, որ ժամանակին չեն արդարացել այդ իրանց վնասվածքներին, այդ լուրջ խնդիր է, եւ այդ խնդիրը կարծում եմ Հայաստանում դեռ լուծելի է։ Դոկտոր, իսկ կան վնասվածքներ, որոնք ըստ էության այլևս անհնար է վերականգնել։ Տեսեք, յուրաքանչյուր վնասվածքաբանական հիվանդ իր էությամբ դա ֆունկցիոնալ հիվանդ է, որը որ գալիս է մեր մոտ իր հենաշարժիչ ապարատի հնարավորությունների այս կամ այն բացակայության պատճառով։ Մեր խնդիրը այդ անձի ֆունկցիոնալ լիարժեքությունը մաքսիմալ վերականգնելն է։ Եթե մենք ասում ենք մաքսիմալ, ցավոք սրտի դա միշտ չի, որ դա բացարձակ է։ Իհարկե կան վնասվածքներ, որոնց հնարավոր չի հետադարձ դարձնել բացարձակ, եւ այստեղ շատ կարեւոր է, որ բժիշկը հիվանդին, բացի նրանից, որ կատարի ադեկվատ բուժում եւ ճիշտ բուժում, նա պետք է ադեկվատ ձևավորի հիվանդի մոտ սպասելիքները բուժումից։ Շատ ցավոք սրտի, շատ հաճախ մենք ունենում ենք իրավիճակներ տարբեր կլինիկաներում, երբ որ հիվանդը գալիս է դիմում է բժիշկին այն սպասելիքով, որ իր մոտ լինելու 100% արդյունք, որը ի սկզբանե հնարավոր չի սպասել, չի բացատրվում անձին նորմալ, եւ անելով շատ լավ բուժում, շատ լավ վիրահատություն կամ չգիտեմ ինչ, որ կոնսերվատիվ բուժում ունենալով ըստ էության շատ լավ արդյունք, բժիշկը ունենում է հիվանդի մեծ դժգոհություն։ Դրա համար ուսուցանումը պացիենտնի բուժարուի մեր բուժումը սկսելուց առաջ ոչ պակաս կարևոր է, քան բուն բուժումը։ Դոկտոր, օրինակ շատ ժամանակ հա մարդիկ կորցնում են քայլելու ունակությունը, եւ մի մասի դեպքում ասում են, որ ամեն դեպքում հնարավոր է քայլել, մյուսի մի ասում են, որ դեպքերի դեպքում էլ ասում են, որ այլևս անհնար է, հա, որ դեպքում է այլևս անհնար այսպես քայլելու ունակությունը վերականգնել։ Բացարձակ անհնարության մասին մենք կարծում եմ կարող ենք խոսալ միայն այն դեպքում, երբ որ ունենք ծանր վերտեբրոլոգիական վնասվածքներ, այսինքն ողնաշարի բարձրացած վնասվածքներ, որոնք որ զուգակցվում են ստորին վերջույթների նյարդավորման խիստ խանգարումներով, եւ իսկապես նման մարդիկ անգամ ամենաժամանակակից սարքերով, որոնք հիմա կան, հա, այսպես ասված էկզոսկելետներ կան, որոնք որ ֆունկցիան վերջույթի տեղը կատարում են, անգամ այդ էկզոսկելետներով դժվար թե կարողանան շատ թե քիչ լիարժեք քայլելու կյանքին վերադառնալ։ Դա չի նշանակում, որ իրանք չեն կարող վերադառնալ լիարժեք կյանքի։ Այդ մեր խնդիրն է, որ մենք ստեղծենք պայմաններ, որ այդ մարդկանց կյանքը դառնա լիարժեք, բայց քայլելու տեսակետից այո, նման մարդիկ մնացած բոլոր դեպքերում, անգամ անթամահատումների դեպքերում, երբ որ մենք վերջույթակորցնում հիվանդը, անգամ երկու վերջույթակորցնում, այսօրվա պրոտեզավորման հնարավորությունները, էկզոպրոտեզների, եթե մենք ունենք ծանր վնասվածքներ, այսօր այդ վնասվածքների բուժելու իմպլանտներով բուժելու հնարավորությունները, էնդոպրոտեզների տեղադրման հնարավորությունները այնքան շատ են, որ ադեկվատ բուժման դեպքում ինչ որ չափով վերականգնվելու է հիվանդի քայլելու ունակությունը, եւ այստեղ մենք նորից վերադառնալու ենք հիվանդի սպասելիքներին։ Այսինքն ինքը պետք է հասկանա ինչ է ինքը սպասելու այդ բուժումից, թե չէ ինչ որ չափով քայլելը իհարկե կվերականգնվի։ Խոսենք նաև էնդոպրոտեզավորման մասին, դրական եւ բացասական կողմերի մասին, որովհետեւ շատ հաճախ մեզ ասում են, որ էնդոպրոտեզավորումը ունի նաեւ իր բացասական հետևանքները, կխնդրեի որպես մասնագետ անդրադառնալ դրան ևս։ Տեսեք, էնդոպրոտեզավորումը, որը որ դեռ 15-20 տարի հետո էկզոտիկ վիրատություն էր Հայաստանում, հիմա դառել է առօրյա աշխատանքի մի մաս, մի ճյուղ, բնութագրելով էնդոպրոտեզավորում ելնա, ես կասեի, որ նա դուռը, ընդամենը դուռը հիվանդի համար, որը ինքը պետքա որոշի է դուռը երբա ուզում բացի։
Ինչ ենք մենք ստանում էնդոպրոտեզավորում։ Էնդոպրոտեզավորումը դա մի աշխատանք, մի վիրահատություն է, երբ որ մենք բնական, բայց ցավոք սրտի անվերադարձ մաշված հոդը, որը կորցրել է իր ամբողջ աճառային զանգվածը, փոխարինում ենք արհեստական հոդով, արհեստական հանգույցով ենք փոխարինում։ Տալով դրանով հիվանդին շարժման ազատություն, վերացնելով իր ցավային համախտանիշի կամ ամբողջովին կամ մեծ մասը եւ դարձնում ենք անձին անմիջ ան համեմատ ֆունկցիոնալ։ Թվում է թե այս ասացի մեջ դրամաբանական հետևանք ալինում, ինչու բոլորը չեն վիրահատվում եւ որն ապա դրա բացասական մասը։ Որպես այդպեսին բացասական մաս չկա, բացկա սահմանափակումներ։ Սահմանափակումներից հիմնականը այն է, որ մեխանիկայի օրենքը ասում է, որ չկան հավերժ գործող արհեստական հանգույցներ եւ ցավոք սրտի էնդոպրոտեզավորման մեջ այդ երևույթը նույնն է։ Մեր էնդոպրոտեզը, որը մենք տրում ենք, սահմանափակա իր գործնեության ժամկետով։ Բարբեր ժամկետերի մասին է խոսվում, 15 տարի, 20 տարի, 17 տարի, պետք է ասեմ, որ շատ անհատական է, որովհետեւ էնդոպրոտեզավորումը դա բազմաթիվ անհայտներով կարելի ասել մաթեմատիկական տենց ֆորմուլա է, այդ բանհայտների խնդիրը նրանում է ո՞նց է ապրելու այդ մարդը էնդոպրոտեզավորումից հետո, գերանալու է թե ոչ, տանելու է ինչ-որ հիվանդություններ, որոնք ազդելու են ռիսկային համակարգի խտության վրա, ունենալու է դրանից հետո վնասվածներ թե ոչ, եւ այդ ամեն ինչը իր կետ-արկետ ազդելու է այդ էնդոպրոտեզի կենսական ցիկլի վրա, բայց ընդհանուր առմամբ միանշանակ դա մեծ հնարավորություն է հիվանդի համար, եւ մարդու ուղղակի հիմնական կամուկացները էնդոպրոտեզավորման հետ նույնը երիտասարդ տարիքում։ Երիտասարդ տարիքում, տեսեք, օրինակ հիվանդը գալիս է դիմում ամեն 30 տարեկանում, ինքը ունի բնածին արատ, բնածին հոդի մաշվածություն կամ վնասվածքի կապակցության մաշվածություն, եւ մենք անում ենք հարցի առաջ, այո, մենք այսօր իրան վիրահատեցինք, բայց ինչ ենք անելու 45 տարեկանում, պետք է փոխվի էնդոպրոտեզը, կատարի ռևիզիոն էնդոպրոտեզում, որը իհարկե եւս հնարավոր է եւ կարելի արդյունավետանել, բայց հետո այդ մարդը լինելու է 60 տարեկան, ինչ քիչ ենք անելու 60, որովհետեւ ամեն այդ միջամտության ժամանակ նա ավելի բարթանում է, բարթանում է։ Մի կողմից դա սանձող փաստ է անձի համար, մյուս կողմից էլի մենք վերադառնում ենք այն հարցին, որ այստեղ կան անհայտներ։ Անհայտը նախ եւ առաջ նրանում է, որ դեռ պարզ չի 20 տարի հետո ոնց այդ լուծումները տրվելու։ Մենք մոտ այսօր այնքան արագ է զարգանում ամեն ինչ, որ այն ինչ որ անում ենք մենք այսօր, դրա մասին մենք չենք պատկերացնում 20 տարի առաջ։ Իսկ երկրորդը, որ ժամանակը հատվածն է ուզում այդ մարդը ապրել ավելի լիարժեք, անգամ եթե նայենք ամենապեսիմիստական պրոգնոզով, հա, արդյոք այդ մարդուն 30-ից 50 տարեկանում ընկած ժամանակը հատվածը ավելի պակաս կարևոր է ապրել լիարժեք ֆունկցիոնալ, քան 60-ից 80-ը։ Եվ այդ ընդդրությունը կանգնածա մեր հիվանդների արժեք։ Իսկ դոկտոր, Հայաստանում էնդոպրոտեզավորումը, հա, մատչելի է համեմատած օրինակ տարածաշրջանի հետ։ Տեսեք, էնդոպրոտեզավորման մատչելիությունը եւ ոչ մատչելիությունը կախված է մի քանի հարցից։ Հայաստանի Հանրապետությունում այս պահի դրությամբ բուն վիրահատությունը սոցիալական անապահով խմբերի համար, հաշմանդամների համար ինքը փոխհատուցվում է ամբողջովին պետության կողմից, սակայն ցավոք սրտի իմպլանտը, այսինքն բուն էնդոպրոտեզը, այս պահի դրությամբ ներագրավված չի որևիցե ծրագրի մեջ։ Եվ ըստ էության էնդոպրոտեզավորումը բարձ տեխնոլոգիական վիրահատություն է, որը պահանջում է շատ լավ վիրահատարան, պահանջում է շատ մեծ քանակությամբ գործիքներ, պահանջում է շատ տարատեսակ էնդոպրոտեզների առկայություն եւ գործիքների, որ վիրահատության ընթացքում եթե բժշկի մոտ ինչ որ ֆորս մաժորային իրավիճակ է ստեղծվում, ինքը պետքա կարողանա շատ սահուն արագ անցում անի մի վիրահատության ձևից արագ անցնի մյուսին, որ հիվանդը դրանից չտուժի, թե ինքը այդ ամեն ինչը չունի, անգամ եթե ինքը շատ բարձր մակարդակի վիրաբույժ է, ինքը սկսում է հարմարացնել հիվանդին առկա հնարավորություններին եւ ստանում է բացասական արդյունք։ Այդ տեսակետից այդ ամեն ինչը շատ թանկ է, եւ այսօր այո, պացիենտները իրենք են վճարում էնդոպրոտեզի արժեքը, որը այնքան էլ էժան չի։ Իսկ մենք Հայաստանում ենք արտադրում այդ պրոթեզները։ Հայաստանում ոչ մի իմպլանտ չի կարող արտադրվել, որովհետեւ մենք այսօր Հայաստանում անգամ չենք կարողանում լիարժեք կատարենք էնդոպրոտեզների մուտքը գրվող էնդոպրոթեզների լիցենզավորում։ Այսինքն մենք դա անգամ այդ հնարավորությունը չունենք, մենք ձեռք ենք բերում, սա գիտեք ոնց է, բժշկի եւ հիվանդի մեջ ընկած պատասխանատվության խնդիրը, այսինքն բժիշկը, լինելով պատասխանատու անձ,
իմանալով փորձառություն, ճանաչելով էնդոպրոտեզների կամ իմպլանտների ոլորտները, իրենց արտադրողներին եւ այլ, առաջարկում է հիվանդին այսքան այն ու հաշվի առնելով այսօր ինֆորմացիոն դաշտը, ինչքան բաց է ինտերնետ կա եւ այլ, հիվանդը շատ լավ ստուգում, այո, հիվանդը շատ լավ տեղյակա ստուգում է, բայց իրականում այդ ընտրությունը ամբողջովին դրված է այսօր բժշկի ուսերին եւ ինքնավորոշում, որ սա է, ես սա եմ ձեզ առաջարկում եւ պատասխանատվությունն է հստայնում մնում ամբողջովին բժշկի ուսերին։ Այսինքն ըստ էության նաեւ այդ գնային քաղաքականության վրա ազդում է նաեւ այդ իմպլանտի ներմուծումը Հայաստանում։ Դու տրավմաբանական ա, որ իմպլանտի ներմուծողը միշտ էլ նա ազդելու է ամբողջ աշխարհում, ոչ միտեղ չկա, դու չեք գտնի բժշկական համակարգ, որտեղ իմպլանտները ներմուծումը պետությունը, դա անիմաստ բան է, որովհետև այնքան մեծ է նրա տեսականին, որ անգամ շատ մեծ հնարավորություն ֆինանսական ունեցող կառույցը, որպես պետական կառույց, չպետք է այդ ամեն ինչը ներմուծի։ Կա ուղղակի ինչքան որ շատ լինեն այդ վիրահատողները, տրամաբանականը այնքան մեծ է լինելու մրցակցությունը ներկրողների մեջ, տրամաբանականը այնքան նվազելու է այդ պրոթեզի արժեքը։ Իսկ ֆինանս շատ եւ քիչ լինելը իմ պատկերացնելով գահխված նրանից, որ ինչ որ մի պահ մենք կգանք նրան, որ էնդոպրոթեզի արժեքը թեկուզ եւ հերթագրվող հիվանդների ձևաչափով, բայց կմտնի ամբողջ օկում պետպատվերի մեջ եւ մենք այդ ժամանակ կունենանք էնդոպրոթեզավորման ծավալների էական ավելացում։ Դոկտոր Մաշված Հոդեի դեպքում շատ ժամանակ բժիշկները հիվանդներին առաջարկում են ներհոդային ներարկումներ, դրանք որ դեպքում են առավել արդյունավետ եւ ինչ ասել են ներհոդային ներարկում։ Տեսեք, մենք նորից պետք է առնդրանք խնդրին, հա, մարտնեկել եմ Մաշված Հոդով, ինչ որ մի տարիքի նախ ինչ որ աստիճանի Մաշված, այն որ մենք խոսացինք սրանից առաջ էնդոպրոթեզավորման մասին, մենք պետք է ասենք, որ դա շատ ռադիկալ վիրահատություն է։ Այսինքն հերացրեցինք հոդը, տեղը դրեցինք արհեստական հոդ, վերադարձ չկա դրանից հետո նախնական վիճակին։ Կան իրավիճակներ, երբ որ մաշվածությունը դեռ այնքան խորը չի, նա նոր սկսող արտրոզա առաջի աստիճան, երբ որ աճառային մակերեսները դեռ այնքան տուժած չեն եւ նման հիվանդների նախավիրահատական վարման, իրենց հավանական վիրահատությունը մաքսիմալ հետաձգելու կամ ինչու ոչ չհասնելու վիրահատության իրավական բուժման համար ամբողջ աշխարհում կիրառվում են տարբեր մեթոդներ, այդ թվում ներհոդային ինյեկցիաներ։ Նրանց կարելի է բաժանել 3 խմբի։ Մի խումբը դա հորմոններն են, ստերոիդներն են, որոնք որ մեր պրակտիկայում օգտագործվում են մինիմալ քանակով, քանզի ըստ էության իրենք հանում են ախտանիշները, բայց խորացնում են պրոցեսը։ Երկրորդ խումբը դա այսպես կոչված PRP-նա կամ տրոմբոցիտար զանգվածը, որը որ ստանում են անձի արյան շիճուկից, հատուկ ցենտրիֆուգում պատրաստում են, սարքում են անհատական հիվանդի համար, որը եւ ներարկվում է հոդի մեջ, որը որոշակի հետազոտություններով ապացուցել է, որ ունի բավականին բարձր ռեգեներացիոն հնարավորություն եւ առանձին դեպքերով օգնում է։ Եվ երրորդ խումբը այսպես կոչված գելերն են, ոնց որ բանի մեջ, կենցաղի մեջ հնչում այդ գել բառը, դրա իրապես գելանման խիտ ներարկման համար պատրաստված նյութեր են, որոնք որ ունեն մի քանի նպատակ, նախ իրանք իրանց մեջ պարունակում են բոլոր այն նյութերը, որոնք որ մտնում են աճարի կազմի մեջ։ Երկրորդը իրանք մեխանիկորեն ստեղծում են շփման գրադիենտի իջեցում եւ դրանով հանդերձ հոդի աշխատանքը բարելավում են։ Նրանք ներարկվում են 6-ից 12 ամիսը մեկ, մոտավորապես այդ հաճախականության, եւ այո, կան դեպքեր, որոնցում որ օգնում են։ Ինչն է հարցը, ինչ խնդիրը, հարցը նրանում է, որ նա պետք է արվի այն ժամանակ, երբ որ նա իսկապես կարող է տա արդյունք։ Այդ գելերն էլ այժմ չեն, եւ ցավոք սրտի նրանք էլ են առնում մարդիկ, եւ մենք բոլոր դեպքերում մեր կլինիկայում յուրաքանչյուր բուժարուին, որը դիմում է մեզ, եւ շատ հաճախ մարդիկ տրամադրված են սրսկման համար են գալի, եւ շատ բան պետք չի նրանց ասելու, որ այո, սրսկեք։ Մենք բացատրում ենք, որ հարգելիս, այս դեպքում հավանականությունը, որ ձեզ կօգնի այսքանը, այս դեպքում այսքանը, եթե դուք գտնում եք, որ ուզում եք ձեր հնարավորությունը անգամ այս ցածր տոկոսով փորձեք, այսօր դա ձեզ պետք է, հարց չկա, բայց չլինի, որ դուք տեղեկացված չեք դրա մասին, որտեղ մարդը պետք է տեղեկացված լինի իրան ինչ առաջարկվում եւ ինչ արդյունք ինքը կարա ակնկալի դրա դիմաց։
Դոկտոր, ուզում խոսենք նաև սառած ուսահոտի համախտանիշի մասին, ինչի հետևանքով է այդ համախտանիշը հայտ գալիս և ինչ լուծումներ է առաջարկում կոնկրետ Իզմիրյան բժշկական կենտրոնը։ Frozen shoulder կոչեցյալը կամ սառած ուսահոտը դա մի իրավիճակ է, երբ որ տարատեսակ վնասվածքների կամ պրոցեսների պատճառով մեր մոտ առաջանում է ուսահոտի կապանների և հոդաշապիկի մեջ կպումային պրոցեսներ, որոնք բերում են ուսահոդի շարժումների կտրուկ նվազեցմանը։ Սովորաբար սառած ուսահոդը հիվանդի ոչ ադեկվատ վարման արդյունք, այսինքն հիվանդը ունեցել է ինչ-որ խնդիր, վնասվածքաբանության մեջ ընդհանրապես կա բուժման երկու փուլ պարտադիր, մեկը բուժումն է, երկրորդը վերականգնողական բուժումն է։ Եթե մենք կատարում ենք առաջին փուլը առանց երկրորդի, մենք երբեք չենք ստանում այն ֆունկցիոնալ էֆեկտը, որը որ ենթադրվում է, որ պետք է ստանանք։ Ուսահոդի պարագայում դա այդպես է, ոնց որ ռուսերեն ասում են «Ennestepini», հա, այսինքն ինքը առավել ևս արտահայտված է ուսահոդի շրջանում։ Եվ եթե մենք ունենք ուսահոդի շրջանում վնասվածք, հոդախախտ, կոտրվածք, և մենք կատարել ենք այն խնդրի առաջին փուլի բուժումը, և չենք կատարում նրա երկրորդ բուժումը, այսինքն հիվանդը դրանից հետո ադեկվատ վերականգնողական բուժման չեն, մենք ստանում ենք frozen shoulder, այսինքն ստանում ենք նրա լուծումը միանշանակ ռեաբիլիտացիան։ Ցավոք սրտի, եթե խնդիրը խորացած է շատ, մենք կարող ենք անգամ շատ լավ վերականգնողական բուժմանը տիրապետող մասնագետի օգնությամբ չկարողանանք ստանանք այն արդյունքը, որը ուզում ենք։ Դա իմ հորդորը և կոչը մեր հիվանդներին, հարգելի լիներես, երբ որ դուք ունենում եք վնասվածք և ձեզ թվում է, որ դուք ձեր բժշկի հետ ավարտել եք բուժումը և ձեզ առաջարկում է վերականգնողական բուժում և ձեր մոտ ստեղծվում այդպիսի տպավորություն, որ այդ վերականգնողական բուժումը պետք չի, դա ինչ-որ ավելյալ օպցիա է, որը որ ձեզ առաջարկվում է, որ դուք ավելյալ գումարներ վճարեք, դա այդպես չի, եթե դուք ուզում եք ստանաք ձեր բուժումից այն արդյունքը, որը դուք ուզում եք ստանաք, դուք պետք է բուժումը հարցնեք իր տրամաբանական ավարտին, իսկ յուրաքանչյուր վնասվածքի բուժման տրամաբանական ավարտը դա վերականգնողական բուժումն է։ Հաճախ եք օրինակ հանդիպում այդ սառած ուսահոտի համախտանիշի։ Բավականին հաճախ եք հանդիպում։ Հիմնական տարիքային ինչ պատկերացրեք այն աստիճանը մեր մոտ կլինիկայում այդ հարցը դրված, որ երբ որ մեր մոտ ուսահոտի վնասվածքով մարդիկ են գալի, որոնք ըստ էության վիրահատական են դեպքերը, մենք շատ երկար զրույց ենք ունենում այդ բուժառուների հետ առաջին փուլում և ասում ենք հարգելի՛ս, եկեք տեսեք այսպես է լինելու, դուք հիմա պետք է անցնեք այս բուժումը, կատարեք այս վիրահատությունը, ունենալու եք այս վիրահատության հետ կապված այսպես որոշակի ծախսեր, հետո ձեզ պարտադիր պետք է լինելու վերականգնողական բուժում։ Եթե դուք այդ վերականգնողական բուժումը չեք անցնելու, եկեք ձեզ չվիրահատեք, որովհետև վիրահատած թե չվիրահատած, եթե դուք այդ վերականգնողական բուժումը չանցաք, ֆունկցիոնալ արդյունքը լինելու է նույնը։ Իսկ եթե ֆունկցիոնալ արդյունքը լինելու է նույնը, դառնում այն հայտնի անեկդոտի պես, ասում ես հիմա եմ սենց պարկած տեղ է իրահատում։ Դոկտոր, անդրադառնանք Իզմիրյան բժշկական կենտրոնի առանձնահատկություններին։ Ես գիտեմ, որ Իզմիրյան բժշկական կենտրոնում կատարվում են ամենաբարդագույն վիրահատությունները, կան այնպիսի եզակի վիրահատություններ, որոնք կատարվում են բացառապես Իզմիրյան բժշկական կենտրոնում։ Տեսեք, մեր բաժանմունքը, այսինքն մենք հիմա ունենք երկու բաժանմունք արդեն, որոնք որ էնդոսկոպիկ վնասվածքաբանության բաժանմունք ունենք և մեր բաժանմունքը, ընդքանք ընդունենք, որ մեկ է։ Մենք կատարում ենք Իզմիրյան բժշկական կենտրոնում հենաշարժիչ ապարատի աղտերի բուժման ամբողջ համալիր բոլոր հիվանդությունների բուժումը բացառությամբ ողնաշարաբանությամբ։ Այդ բացն էլ մենք պատրաստվում ենք մոտակա մեկ տարվա ընթացքում լրացնել։ Ես չէի ուզի ասեմ, որ կան ինչ-որ բացառիկ վիրահատություններ, որ անում ենք միայն մեր, չնայած կան վիրահատություններ, որոնք քանակի առումով և այլն երևի թե ամենաշատ արվում են մեր մոտ, բայց դրա մասին չի խոսքը։ Երբ պարոն Չարչյանի հետ մենք տեղափոխվեցինք Երևանի բժշկական կենտրոնից Իզմիրյան բժշկական կենտրոն, մենք ստացանք այսպիսի մի մեծ դաշտ աշխատանքի, որը մինչև այդ չենք ունեցել, այսինքն սանձված չենք ոչ մի հարցով, և մենք ուզեցինք սարքենք մեր երազանքի բաժանմունքը, այսպես ասած։ Ես կարող եմ ասեմ, որ բժշկական կենտրոնը Իզմիրյան ունի բաժանմունք, որը տեխնիկապես ամենազինվածն է Հայաստանի Հանրապետությունում, իմպլանտների հագեցվածությամբ, իմպլանտների հասանելիության տեսակետից, որ իրենք միշտ պատրաստ են
յուրաքանչյուր տարբերակի իմպլանտների, էնդոպրոթեզների տարբերակների մենք երբեք կարճած չենք մեր հիվանդներին վիրահատելու մեջ ինչ-որ մի բրենդից, ինչ-որ մի ձևից, ինչ-որ մի տարատեսակից։ Մենք շատ ունիվերսալ ենք այդ հարցում, մենք երբեք չենք ասում, որ այս ամենալավն է, սա է, մենք փորձում ենք հասցնենք հիվանդին առանձին ամեն դեպքում, թե ինչ է իրան պետք և ինչ է իրան պետք։ Եվ այդ տեսակետից կարծում եմ, այո, մեզ հաջողվել է և այսօր մեր բաժանմունքը այդ տեսակետից յուրահատուկ է։ Չեմ կարծում, որ անգամ ամենաառաջատար մեր կլինիկաներում կգտնեք մի տեղ վնասվածքաբանության բաժանմունք, որի հագեցվածությունը այդ աստիճան մեծ է որպես մեր բաժանմունքին։ Իսկ վիրահատությունների վերաբերյալ, որ անում ենք միայն մենք և ոչ մեկ չի անում, չեմ ասի, նախևորդով չգիտեմ, որ նա ասած տեղերը ինչ են անում, կարող է ինձ թվա, որ չեն անում, բայց անում են։ Երկրորդը կարծում եմ այնքան կորեկտ չի ասել, դրան եկեք այդ հարցը անցնենք։ Շատ լավ, դոկտոր, ես գիտեմ, որ 44-օրյա պատերազմի ընթացքում նաև մինչ օրս Իզմիլյան բժշկական կենտրոնը տարբեր մեր վիրավոր հերոս տղաների է ընդունել բժշկական կենտրոն, և ինչ բարդագույն վիրահատությունների հետ եք առնչվել կոնկրետ ձեր մասնագիտական ոլորտում։ Նախ բժշկական կենտրոնի բժիշկների խմբերը անընդհատ ռեժիմում եղել են հար պատերազմային երկու հոսպիտալում՝ Գորիսում և Վարդենիսում։ Երկրորդը ունեցել են խումբ նաև Ստեփանակերտում անընդհատ։ Բացի դրանից բուն բաժանմունքը նրան հիվանդանոցում որոշում էր կայացվել, 4-ը բաժանմունք իր մահճակալային ֆոնդով միացվել էր մեր բաժանմունքին, և միաժամանակ հիվանդանոցում վարվում էր ամենօրյա ռեժիմով մոտ 100-120 վնասվածքաբանական հիվանդ, տարբեր հոսպիտալներից տեղափոխված, արվել է մոտ 300 տարբեր վիրահատություն։ Ունեցել ենք շատ բարդ դեպքեր, բարեբախտաբար հպարտությամբ կարող ենք ասել, որ ոչ մի մահ չենք ունեցել տղաներից, չենք ունեցել ոչ մի անվերադարձ կորուստ տղաներից, այսինքն մենք ունեցել ենք բոլոր հիվանդների մոտ ընդունելի, սպասելի ֆունկցիոնալ էֆեկտ բաժանմունքը, այդ դեպքում էլ խաղացել այդ բաժանմունքի հագեցվածությունը, որովհետև որևից է բան չի խնայվել, չի նայվել ոչ այդ իմպլանտների արժեքի հարցին, ոչ այդ գործիքների արժեքի հարցին։ Ունեցել ենք դեպքեր, որ հետաձգել ենք վիրահատությունները հատուկ նրա համար, որ հիվանդի համար անհրաժեշտ իմպլանտը արտասահմանից պատվիրել ենք մենք ինքներս, եկել է այդ իմպլանտը, խնդրել ենք մեր գործընկերներին, որոնք մատակարարում են մեզ այդ իմպլանտները, որ իրանք արագացնեն այս գործարքները, ստացել ենք այդ իմպլանտները, օգտագործել ենք այս տարվա զեկույցին, մի հետաքրքիր սլայդ ունեի ես, երբ որ տարեկան զեկույց էի ներկայացնում, որտեղ երևաց, որ Իզմիրյան բժշկական կենտրոնից այդ ընթացքում որևիցե զինվորական չի տեղափոխվել այլ բժշկական կենտրոն, բայց գրեթե բոլոր բժշկական կենտրոններից զինվորականներ տեղափոխվել են մեր մոտ։ Երկրորդ կարգի վիրահատության, երրորդ կարգի վիրահատության, չորրորդ կարգի վիրահատության, երբ որ խնդիրներ է եղել, երբ որ ունեցել են իմպլանտների խնդիրներ, մենք գրեթե բոլոր, ես անվանումներ չեմ տա, որ այդտեղ ինչ-որ ռեկլամի և հակառեկլամի խնդիրներ չլինեն, բայց Հայաստանի Հանրապետության բոլոր բժշկական կենտրոններից մենք ունեցել ենք մեզ մոտ տեղափոխված տղաներ, Աստծո աջակցությամբ բոլորի մոտ ունեցել ենք լավ արդյունք, և մենք շատ գոհ ենք, առայսօր էլ մենք դեռ ունենք տղաներ, որոնք 4-րդ, 5-րդ, 6-րդ փուլով ուժում են անցնում, վիրահատվում են, բայց դե իրանք արդեն քիչ են, և այդ առանձին դեպքերի համար մանրամասն խոսալը տեղին չի։ Դոկտոր, ինչ էիք զգում ամեն անգամ, երբ պատրաստվում էիք մտնել վիրահատարան և վիրավոր զինվորի վիրահատել, այդ զգացողությունը առավել… Անձամբ ես անտանելի ցավ այդ երիտասարդ տղաների համար, անտանելի ցավ նրանց կորցրած առողջության համար, անտանելի ցավ, երբ որ հասկանում ենք, որ այն ինչ որ մենք տեսնում ենք այդ այսբերգի, այդ սառցակտորի ընդամենը գագաթն է, և իրական դժողքը այնտեղ չի, որտեղ մենք ենք, իրական դժողքն ուրիշ տեղ է։ Դե ինչ արած, մեր մասնագիտությունն էլ մարդն էլ սարսափելի էակա, ինքը ամեն ինչին սովորում է։ Հա, առաջին մի քանի օրը, մի շաբաթը ծանր է, հետո ցավոք սրտի, իսկ գուցե և բարեբախտաբար ամեն ինչ դառնում է սովորական, մտնում ես աշխատանքային ռիթմի մեջ և սկսում ես լուծել խնդիրները, որոնք… Դուք էիք մեր զինվորներին քաջալերում, թե նրանք էին ձեզ շատ հաճախ քաջալերում։ Այս դեպքն էս տղաներ ունենք, չեք պատկերացնում, ընդհանրապես, երբ որ հիշում ենք մենք մեզ 18-19 տարեկանում, ոչ մի ձև չենք կարում մեզ ինտերպրետացիա անենք այդ տեղում, այս տղաներ ունենք փայլուն, իհարկե, անխոս, անգամ մարդիկ ունենք, որոնք
գերությունից էին վերադարձված եւ մեր մոտ պարկած եւ վիրահատվել անգամ այդ տղաների մոտ մենք այդ խորը խնդիրները չենք ունեցել։ Իհարկե այ տարբեր դեպքեր ա եղել, բայց չէ, միանշանակ մեր ոգին տղաների շատ բարձր էր։ Շատ ցավալի ա որ ինքը այնպես ինչ-որ չափով կարելի ասել, որ փորձել են կոտրել, բայց կարծում եմ, որ չի կոտրվել։ Իսկ ձեզ մոտ առանձնակ ինչ-որ մի դեպք տղաների հետ կապված, որևէ զինվորի, որը առավել քան տպավորվել է ձեր մեջ։ Տպավորված մի անգամ Facebook-յան էջում, եթե չեմ սխալվում, մի նկար ունեինք, տղան երկու ստորին վերջույթների բավականին ծանր վնասվածքով ընդունվել էր մեր մոտ, երկու փուլ իրար վրա վիրատություն արեցինք եւ մի օր առավոտյան մտնում են բաժանմունք, տեսնեմ ինքն է այդ նստասայլակի վրա արդեն եւ իր փոքր բալիկը։ Ու այքսն են զվար ճպտում էին հարվածի տղեր, այդ նկարը կցեցինք, ասցինք այս ընցը ճպտալու ենք, այդ շատ է տպավորվել։ Դոկտոր, առադառնանք նաև դարի չարիքին, կորոնավիրուսին, հա՞, կորոնավիրուսը 4-րդ ալիքի հետ ենք այսօր բախվում, դելտա շտամի հետ։ Այ կորոնավիրուսը մենք գիտենք, որ անգամ կորոնավիրուս վերապրելուց հետո, հա, հետևանքները տարբեր օրգան համակարգերի վրա մնում է։ Այ մասնավորապես ոսկորների հետ կապված ասում են, որ ոսկորների փխրունություն է նկատվում, հա, կորոնավիրուս վերապրելուց հետո, առհասարակ ինչ հետևանքներ է թողում օրթոպեդիկ խնդիրներ ունեցող մարդկանց վրա կորոնավիրուսը։ Տեսեք, սա իրոք մի մեծ փորձառություն է աշխարհի համար կորոնավիրուսը եւ կոչկանը մեր հերոստատուս դիտողներին, մեր հայրենակիցներին, ով որ լուրջ չի վերաբերվում այդ հարցին, փոխել իրաց մոտեցումը, որտեւ դա այդպես չի։ Սա շատ լուրջ խնդրեմ է, որը ունենալու է շատ լուրջ արձագանքներ դեռ։ Երբ որ մենք խոսում ենք ինչ-որ մի արտաքին ազդակի ազդեցության մասին օրգանիզմի համար, մենք խոսում ենք ամիջական ազդեցության եւ հետագա հերակա ազդեցության մասին։ Հերակա ազդեցությունների մասին կորոնավիրուսի դեռ ոչ մեկ խոսել չի կարող։ Ինչ կլինի այդ ինֆեկցիան տանելու, դա երկարատև, կարծում եմ դեռ աշխարհի բժշկությունը դա շատ երկար տասնամյակներ հետազոտելու է եւ նոր կարողանա եզրակացություններ տալ։ Այս ամեն ինչ, ինչ որ մենք խոսում ենք, շատ մակերեսային է։ Ինչ կարանք ասենք այս պայդրությամբ։ Այս պայդրությամբ նախ կարող ենք ասել, որ կա կլինիկական ընթացքի ձևեր, որում խիստ ախտահարվում է մկանային համակարգը։ Մենք ունենում ենք հիվանդներ, որոնք ունենում են շատ ավտահայտված միոզիտներ, ընդհանրապես ոչ քայլելու ունակություն կորցնելը ցավային բանից։ Նմանատիպ ռեակցիաներ լինում է եւ նաեւ որոշ դեպքերում վակցինացիաների ժամանակ, բայց իհարկե կարճատև։ Ոսկրային համակարգի վրա ամիջական ազդեցությունը կորոնավիրուսի այսօր ապացուցված չի, սակայն մենք պետք է հասկանանք, որ ծանր կորոնավիրուսային ինֆեկցիայի տարման դեպքում մարդը գտնվում է երկարաձև անկողնում, ինքը ստանում է շատ մեծ քանակությամբ դեղորայք, որոնք ոչ միշտ դրական ազդեցություն ունեն մեր ոսկրային համակարգի համար։ Գիտեք, վերջի գայդերով շատ մեծ քանակությամբ հորմոններ է օգտագործվում, դեքսամետազոնը մեծ դոզաներով օգտագործվում, առանձին դեպքում ակտեմբրայան օգտագործվում, որոնք բոլորը ոսկրի փխրունությունը մեծացնող խնդիր է։ Եվ եթե մեր հիվանդը ի սկզբանե արդեն իսկ հա պրովոկացված հիվանդ է, տեսակետից մի հատ էլ իր հիվանդությունը, այդ ադինամիան, որը որ կապված է այդ հիվանդության հետ եւ այդ դեղորայքային ծանրաբեռնվածությունը, իհարկե կարող է բերել նրա մոտ արկա խնդիրների սրացման։ Այսքանով այսօր մենք կարող ենք խոսալ իր ազդեցության մասին, բայց խոսալ նրա մասին, որ կա փաստեր, որ կոնկրետ ոսկրային համակարգը, բացի դրանից մենք գիտենք, որ ինքը տրոմբոզների առաջացման մեծ հակում ունի, իսկ ծավալային տրոմբոզների առաջացումը դա ոսկրային, այսպես կոչված, ասեպտիկ նեկրոզների պատճառաբանություններից մեկն է, երբ որ հանկարծակի մեր մոտ առաջանում են կայքայման օջախներ օրգանիզմում, հատկապես ազդոսի գլխիկում, եւ ճիշտ այդ կորելացիան դեռ անցկացված չի այս հարցի եւ այն հարցի միջեւ, բայց տրամաբանությունը բերում է նրան, որ այո, նման խնդիրները այս իրավիճակում կարող են շատանալ։ Հետեւյալ հարցը կտամ, ինչու դիմել հենց Իզմիլյան բժշկական կենտրոն։ Ես կոչ չեմ անի, որ դիմեմ հենց բժշկական կենտրոն, որովհետեւ ես գովազդի համար չեմ եկել այստեղ։ Ես կարող եմ ասել, որ բժշկական կենտրոնում մենք ունենք բազմաթիվ բանիմաց մասնագետներ, որոնք ունեն շատ մեծ փորձառություն, հատկապես ինչ կապված է էնդոպրոտեզավորման հետ, արթրոսկոպիկ միջամտությունների հետ, հատկապես ինչ որ կապված է ռևիզիոն էնդոպրոտեզավորման հետ, երբ որ խոսքը գնում է արդեն իր պաշարը սպառած էնդոպրոտեզի փոխարինման։
Մենք ունենք շատ լավ թիմ, մենք ունենք շատ լավ աշխատող կլինիկական օրդինատորներ եւ միշտ պատրաստ ենք յուրաքանչյուր մեզ դիմած անձի խնդիրը յուրովի ուսումնասիրելու եւ սպეციფიկ եւ յուրովի գնահատական տալու եւ լուծում տալու։ Եթե մեր հարգարժան քաղաքացիները ուզում են իրենց բուժումից ստանալ այդ ցուցանիշները եւ այդ արդյունքները, ինչի մասին ես խոսում եմ, համեցեք։ Շնորհակալ եմ ձեզանից, դոկտոր Հետաքրքիր բովանդակալից մասնագիտական զրույցի համար։